Գալով ձեր գրականությանը, որտեղ էլի բավականին ոչ վերացական բաների մասին եք խոսում, տնտեսագիտություն, քաղաքականություն, փիլիսոփայություն կա նաև իհարկե, օրինակ հենց երբ խաղադրույքը սեփական մաշ կտե, գրքում շատ կոնկրետ հարց եք բարձրացնում, ինչու են այսօր քաղաքական գործիչները այդքան անպատասխանատու։ Հետո դուք ձեր հարցին իսկ պատասխանում եք, որովհետև իրենց սեփական մաշկը չեն դրել խաղադրույքի, որովհետև այն բոլոր որոշումները, որոնք նրանք կայացնում են, իրենց համար սպառնալիք չեն։ Անգամ համեմատական եք կատարում աշխարհի լիդերների հետ, որոնք կարծես այսօր համակարգչային խաղ են խաղում երկիրը կառավարելով։ Նման իրականության մեջ կխնդրեի դուք ասեիք, որոնք էին այն մարտահրավերները, այն վտանգները, այն սպառնալիքները, որ այսօր համաշխարհային այսպիսի կառավարման դեպքում, պարագայում կարող է մարդկությանը սպառնալ եւ դրան հաջորդող մեկ հարցել, որոնք են այն հնարավորությունները, որոնցից պետք է հենց այսօր օգտվել եւ բաց չթողնել։ Շնորհակալություն։ Sorry. Basically, comes back to how to link reality to ideas. Is that a lot of people believe in incentives. Capitalism, we thought, was about incentives, meaning you benefit from. If you do something good, you benefit from it. In fact, when I said no, you only have equilibrium when you have disincentives. You contact reality. In other words, if you make a mistake, you pay for it to some extent. That's the idea of skin in the game, and that puts you in contact with reality. So that is, and separate people who are calibrated and people who are not, based on that. For example, I write a lot about the pseudo expert. The pseudo expert, pseudo is a person who has all the attributes of an expert, except that, hey, you know what, that doesn't work. Like we notice that in political science and a lot of universities in America, among commentators in Washington. Now, what's the difference between the pseudo-expert and the real expert? Well, we know, anybody knows who's an expert. My grandmother would tell me, it's a profession she didn't like, those are pseudo-expert. A dentist is an expert, because you walk in, and if you come out, okay, if you come out with half your, losing half your jaw, you know that she or he is not an expert. The plumber, is an expert. There is contact with reality in terms of selection and punishment. But commentators in Washington on world affairs can talk and talk and talk for 40 years, and nobody would know that they don't know anything. Okay. Because there's no contact with reality. So that's a level one. Level two, risk-taking. Today passed a person, I won't name the person, and that person was infamous in many circles. Why? Because his decisions led to the death of many people and he was not involved. He was not, whereas Napoleon, Hannibal, Alexander the Great, even George Bush Sr. were involved, were in their wars. In other words, they had the downside. As a matter of fact, a leader should have more downside than other people, not less downside. You don't sit in your office and get millions of people to die. And that person was the first, probably that first generation that did that. In old days, your rank in society was based on how much you risked. You risk your life, therefore, you're a lord. A lord is someone who protects people by taking risks. We lost that.
And why is it necessary to have that? When I drive on a highway, you can drive 200 kilometers an hour against traffic. There are a lot of weirdos in life. We don't see them. Why is it so safe to drive on a highway? The reason is that those who did that are dead because they have skin in the game. So skin in the game is a necessary filter in business, in decision-making, in political decision-making, in wars, in everything. You don't send a drone sitting in an office in Washington, D.C., air-conditioned office, to kill people. One, it's not fair, and two, it's going to lead to a lot of distortions. I hope I answered the question. Sorry? And about threats, please. What kind of threats are coming from it? Threats? Threats, yeah. Եվ երկրորդ հարցը սպառնալիքների մասին, ինչ սպառնալիքներ են։ What about the threats coming from it? I'm going to be optimistic. I'm telling you some good things are coming from that. Effectively, the world is changing. We're starting to have... We had the old guard without skin in the game, progressively replaced by people with skin in the game, because the role of government today is smaller than it was before. People don't realize if you see the numbers, what's going on. The other thing about skin in the game is that economies now have more skin in the game. In the past, declare war. For example, China and the U.S. All right. In the past, you declare war. You would be, say, the U.S. declares war on China in 1960. China wants to destroy the industrial capability of the U.S. They go and destroy Detroit, upstate New York, New England, okay? Today, China declares war on the United States. They want to destroy the industrial capability of the United States. Where would they send their bombs, their missiles? Wuhan, Shanghai. So U.S. I don't know if this is made in China, but if I were in the U.S., this would be made in China, made in China, made in China, made in China, made in China. Even the flags would be made in China. Okay. So if I were in the U.S., all right. So people have a lot more to lose individually as population from waging wars on other countries, because you realize we had a little bit of a shortage of chips, or a little bit of a shortage of some products, and there was mayhem. Just imagine what would happen if there's a war between the U.S. and China. So that is bringing peace, in a way. That kind of skin in the game of the economies, all right? So you can't really wage war on a poor country now anymore. But in a negative sense, I have to think about it. Maybe I'll answer tomorrow in my lecture. Եթե անդրադառնամ այն գրքին, որը նշել եք, պիտի ասեմ, որ այստեղ խոսքը գնում է նաև իրականության մասին։ Շատ մարդիկ ունեն այն թյուր կարծիքը, որ իրականությունի մեջ կարևոր է խթանը։ Այսինքն մարդիկ, եթե լավ են կատարում իրենց աշխատանքը, անդադ խթանում են ստանում, եւ այս խթանը կապիտալիզմի հիմքում է կարծիք ընկած, այն կարծիքն է, որ մարդիկ ունեն։ Սակայն միշտ չէ, որ խոսքը գնում է օգուտների մասին։ Ենթադրենք շատ հաճախ հակախթան, եթե կարելի է այդ բառը օգտագործել, հակախթանների մասին է խոսքը, այսինքն հավասարակշռությունը պահպանված չէ, եւ եթե դուք իրականացնում եք որևէ սխալ, ապա դրա դիմաց պարզապես պիտի վճարեք, եւ դա էլ է շատ կարեւոր։ Ուրեմն կուզենայի այստեղ նաեւ նշեի այսպես կոչված պսևդո փորձագետների մասին, ինչպես ենք կարողանում չափել արդյոք մարդը իսկապես փորձագետ է, թե պսևդո փորձագետ է։ Իհարկե պսևդո փորձագետը այն անձն է, ով որ ունի բոլոր փորձագիտական հատկանիշները եւ կարելի է պնդել, որ թերևս փորձագետ է, բացառությամբ նրա, որ չի կարող իր աշխատանքը հստակ կատարել, օրինակ
կապ չունի Վաշինգտոնի համալսարան է ավարտել, ինչ որ հեղինակավոր համալսարան է աշխատել, կարևոր տարբերություն կա պսևդո էքսպերտի, պսևդո փորձագետի եւ իսկ իրական փորձագետի միջեւ։ Եթե իմ տատիկին հարցնեիք, նա կասեր, շատ հստակ կմատնանշեր, կասեր, սա մասնագետ է, իսկ սա մասնագետ չէ։ Այս մարդը կեղծ մասնագետ է, ինչպես։ Օրինակ, եթե դիմում եք Վարշավիրի, դուրս եք գալիս եւ տեսնում եք, որ մի բան այն չէ, միանգամից տեսնում եք, որ այդ խնդիրը կա։ Կամ սանտեխնիկի աշխատանքներին դիմելիս միանգամից երևում է մարդը մասնագետ է թե ոչ, եւ իմ տատիկը դա հստակ կմատնանշեր։ Սա առաջին մակարդակն է, իսկ եթե երկրորդ մակարդակով խոսեմ, այստեղ խոսքը գնում է մարդկանց մասին, ովքեր կարող են անդադար խոսել։ Ընդհանրեն 40 տարի խոսում են, որևէ դիրք են զբաղեցնում, որևէ բարձր պաշտոն, եւ դուք պարզապես չգիտեք այդ մարդը իսկապես մասնագետ է, թե ձևացնում է, որ մասնագետ է եւ պսևդոմասնագետ է։ Երկրորդ մակարդակում մենք խոսում ենք ռիսկերի մասին եւ այն անձանց, ովքեր ռիսկի են դիմում։ Գիտեք, այդպեսի մի դեպք կար, երբ որ մի մարդու շատ էին վատաբանում, որովհետեւ նա պատասխանատու էր տարբեր մահվան ելքով դեպքերի համար, սակայն նա ասում էր, որ ես գիտեք անձամբ ներգրաված չեմ, ուղիղ ներգրաված չեմ։ Հիմա եկեք դիտարկենք պատմական անհատներին, օրինակ Ալեքսանդր Մեծին եւ Ալեքսանդր Մակեդոնացուն կամ նույնիսկ Ջորջ Բուշ ավագին, նրանք եթե պատերազմ էին իրականացնում, պատերազմ էին հրահրում, ով էր պատասխանատու, արդյոք նրանք իրականացնում էին, թե իրականությունից կտրված էին։ Նաեւ կուզենայի ասեի, որ ղեկավարը այն մարդը պիտի լինի, որ պիտի ստանձնի պատասխանատվություն խնդիրների համար, այ ոչ միայն սպասի, որ իրեն գովաբանեն եւ դրական արդյունքների մասին խոսեն միայն, ղեկավարը պիտի պատրաստ լինի եւ պարզապես չնստի իր գրասենյակում, այսպես հրամաններ արձակի իրականությունից լիովին կտրված լինելով։ Նախկինում հին ժամանակներում այսպիսի մի իրավիճակ էր տիրում, երբ որ ամենահարգված հեղինակավոր անձ այն մարդն էր, ով իր կյանքը ռիսկի էր ենթարկում, օրինակ լորդ էր դառնում կամ որևէ այդպիսի արիստոկրատ դիրք էր զբաղեցնում, ինչու, որովհետև պատրաստ էր իր կյանքի գնով պաշտպանել այլ մարդկանց, սա կորցրել ենք ցավոք, դա պիտի փաստեմ։ Պատկերացրեք, որ այսօր ես ընթանում եմ շատ արագ մի այրուղիով եւ այնտեղ 200 կմ/ժ արագությամբ քշում եմ մեքենան, վարում եմ ու շատ այլ մեքենաներ կան։ Այստեղ ես անվտանգության մասին չեմ մտածում, որովհետև ինչպես այս գրքում է նշվում, մաշկիս վրա անձամբ չեմ զգում այդ ամենը։ Եվ կարծում եմ, որ բիզնեսմենները, քաղաքականություն մշակող անձինք, քաղաքականությամբ զբաղվող անձինք, պատերազմ հրահրող կամ պատերազմում ներքաշված անձինք պիտի պարտադիր դա զգան իրենց մաշկի վրա, որովհետև եթե չեն զգում, ապա գիտեք կարող են իրենց շատ լավ կահավորված, շատ հարմարավետ գրասենյակում, որտեղ օթորակիչ է գործում, պարզապես մի ստեղնի վրա սեղմել եւ ինչ որ դրոն, ինչ որտեղ անտաչուսարք մարդկանց մահվան ելքի հասցնի, այդ մարդը կարող է պարզապես նստածնել Վաշինգտոնում, մայրաքաղաքում եւ չզգայել, որովհետեւ իր մաշկի վրա այդ ամենը չանդրադառնա։ Ձեր երկրորդ հարցին անդրադառնամ, դուք հարցնում եք ինձ սպառնալիքների մասին։ Դեք ես իմ բնույթով լավատես եմ եւ ուզում եմ ասեմ, որ այժմ իրավիճակը կարգը, աշխարհի կարգը բավական փոփոխվում է։ Ուրեմն առաջ եւ դեռևս մինչ այս պահը մենք անցողիկ փուլում ենք, ընթացումային տեսնում ենք, որ կան մարդիկ, ովքեր իրենց մաշկի վրա չեն զգում իրենց կայացրած որոշումների հետևանքները։ Սակայն սա փոխվում է։ Հետզհետե առաջ են գալիս մարդիկ, ովքեր իսկապես կարողանում են իրենց մաշկի վրա զգալ այն ազդեցությունը, որը ունենում են եւ այսօր կառավարությունները կարծեք ավելի քիչ որոշումներ են կարող ընդունել միանձնյա եւ հաշվի է առնվում նաեւ իրականություն, այդպիսի միտում կա համենայն դեպս, այդպիսի միտում կա նաեւ տնտեսության առումով։ Պատկերացնենք մի պահ, որ 60-ականներին Չինաստանը որոշում է ԱՄՆ-ի դեմ պատերազմ ծավալել եւ ասենք ռմբակոծել։ Այդ ռմբակոծությունը պարզ է, որտեղ պիտի իրականացվի, հենց ԱՄՆ-ում, այսպիսով ԱՄՆ-ի արտադրողական պոտենցիալը իջիկ կդառնա, կվերանա։ Սակայն, այսինքն Նյու Յորքի ինչ որ հատվածում կարող է ռումբ թողնել։ Սակայն այժմ եկեք պատկերացնենք, որ Չինաստանը ուզում է ԱՄՆ-ի պոտենցիալը վերացնի, այդ դեպքում ինչ պիտի անի։ Եթե պատերազմ սկսվի, ապա այդ ռումբը հենց Շանհայում պիտի ինքնի, որովհետև ամեն ինչ ավելի փոխկապակցված է։ Դեք, ես չգիտեմ Հայաստանում այդպես է թե չէ, բայց եթե լինեինք Ամերիկայում, ես կասեի, որ սա այս բաժակը Չինաստանում է ստեղծված, այս ամենը սեղանն է Չինաստանում ստեղծված, ամեն ինչ չինական արտադրության արդյունք է, ինչ որ կոչվում է made in China, այսինքն չգիտեմ արդյոք այդպես է, բայց կարծում եմ, որ ձեզ մոտ էլ այդպես, նույնիսկ եթե որևէ մեղու է մտնում կամ չգիտեմ ճանճ է անցնում, այդ ճանճն էլ է իրականում Չինաստանում ստեղծվել։ Պիտի ասեմ, որ այս
պատերազմները, եթե հանկարծ պատերազմ լինի ԱՄՆ-ի եւ Չինաստանի միջեւ, սա կհանգեցնի մեծ տնտեսական կորուստի, այսինքն պարզապես ապրանքներ չեն լինի, կարող եք պատկերացնել թե ինչ կլինի։ Մարդիկ իրենց մաշկի վրա սա կզգան։ Եվ քանի որ դուք հարցում եք, ես խոսեցի դրական կողմերի մասին, բայց դուք հարցում եք սպառնալիքների մասին, ասեմ, որ պիտի երևի թե այդ հարցի շուրջ մտորեմ, միգուցե վաղը այս գործառույթի ընթացքում այդ հարցին եւս անդրադառնամ։ Շնորհակալություն։